vet. Te sec? Կարողանա հետ գնալ, պտտ վետ, նա կարողանա անգամ ծապ տալ, տես էք. Իսկ դուք չեք ուզում ծապ հարեք է աննայի, իսկ անան ինչկանի քոնարվի, եվ հետո կպտտվի ու կգնան, ու այդ պարինով կհայտնվի, Օլաֆը, Օլաֆ, ինչ ես անում այդտեղ? Ինչ ես անում? Ուրախանում, պարում, ուրախանում ես ամ, մայիտները թարգմանում են, շատ լավ, դե լավ ես էր եմ ուզում պարել և ուրախանալ, բայց ես շատ սոված եմ, իսկ դու? Իմ ընկերներ, իմ ընկերները գնացին, իսկ դու չես գալիս մեզ հետ? Ինչպես? Գալիս ես, դե արի, արի միասին գնա, արի. Շատ լավ, կեցես.